կարտոֆիլը եւ Ռուսիա մայր ցամաք է բերել Պետրոս Առաջինը։ Կարտոֆիլի պատվին հուշարձաններ են կանգնեցված եվրոպական 3 քաղաքներում։ Ֆրանսիական Փարիզում եւ Մանդիդեյում, որոնք նվիրված են բժիշկ Պերմանտիեին, ով առաջին անգամ Ֆրանսիա բերեց կարտոֆիլը, իսկ մյուս հուշարձանը կանգնեցված է գերմանական մի քաղաքում, որտեղ հուշարձանի վրա փորագրված է 1748 թվականին այստեղ առաջին անգամ կարտոֆիլը աճեցվել։ Նշեմ, որ կարտոֆիլը իսկ քանակով եւ սպառմամբ զիջում է միայն հացահատիկին, այդ իսկ պատճառով երբեմն նրան անվանում են երկրորդ հաց։ Այսքանը։